Բարեկամներ, հարգանքներս, մենք գտնվում ենք Հոկտեմբերյանում, Արմավիր քաղաքում։ Ամեն ինչ հիանալի է, եկել ենք շատ լավ ու գեղեցիկ առիթի մասնակից դառնանք։ Եկել ենք Լեմանը ռեստորան, որտեղ հավաքվել են մեր անուշ աղբեր Գևորգի եւ մեր քույրիկ Գոհարի բարեկամները, հարազատները եւ նշում են նրանց նշանադրությունը։ Նշանադրություն են ան, նշան դրեք, որտեղ ներկա են շատ մարդիկ, բայց մարդիկ էլ կան, որ ներկա չեն, դրա համար մենք ենք գնում։ Գնում ենք ու գեղեցիկ անակնկալ անենք, ուրախացնենք մեր զույգին, օրհնություններ տեղ հասցնենք, որ եւս մեկ գեղեցիկ սուրբ ընտանիք է կառուցվելու։ Այդ առիթով պետք է բոլորս ուրախանանք։ Հայոց աշխարհում թող ընտանիքները շատ լինեն, որ պետությունը ամուր լինի։ Հիմա գեղեցիկ ճարտարապետական լուծումներով կամրջի մոտ ենք, որտեղ երթևեկությունը խառն է, մենք էլ գնում ենք այս երթևեկության միջով հասնենք Լեման ռեստորան։ Լեման սենց ենք եթում, Վարդան, հիշում ես։ Ես հիշում եմ։ Ուղիղ ուղիղ գնում ես, մեկ է տենում ես հասար Լեման։ Շատ հեշտ է Լեման գնալ իրականում։ Եվ ընկերներ, մենք հենց հիմա պետք է կատարենք շրջադարձ։ Աբլիս ախպեր։ Զիջեցին մեզ ընկերներ, ինձ շատ դուր եկավ այդ զիջելու բանաձևը, ստացվեց։ Արդեն օրը լավ ենք սկսել։ Հիմա կամաց-կամաց գնանք հասնենք Լեման։ Բարեկամներ, ահա, մնաց մի քիչ, որ հասնենք Լեման ռեստորան, եւ հենց նոր մենք ճշտեցինք, որ 140 հոգանոց մի գեղեցիկ նշանադրություն է։ Հարցն այն է, որ Հարսիկին շատ են սիրում իր կողմի բարեկամները, դրա համար էլ բոլորը ուզեցել են ներկա գտնվեն թե նրա նշանդրեքին, թե հետագայում, ապագայում նրա հարսանեկան արարողությանը։ Դա շատ լավ է, օրհնություն են բերել բոլորը։ Մենք էլ բացառություն չենք, գնում ենք գեղեցիկ անակնկալը հասցնենք Գոհարին եւ իհարկե Գևորին։ Գևորգն էլ ունի նվեր եւ շատ լավ նվեր, անուշ աղբեր նվեր ունի նա։ Ընկերներ ջան, աղբերներ ջան, Լեման ռեստորան ջան։ Արա հələ նոր են հավաքվում։ Չէ, իրանք չեն, հա։ Հարսնիք ենք նկարում, աղբեր։ Այսօր Լեմանում կրկնակի տոնախմբություն է։ Մի կողմում նշանդրեք, մի կողմում հարսանիք, հիանալ կարելի է։ Ալո, ես հիմա այստեղ եմ, դուրսն եմ, բայց բանը էլի հարսանիք էլ կա, լիքն են մարդիկ։ Սիրտս մաշու։ Չնայած ասեի սիգնալ տար։ Մի հատ էլ 40, հարսի տատիկ պապիկի 44 տարի միասինն է։ Այս հայրերից խնդրեմ Արմեն ջան, քո շնորհավորանք։ Բախտավոր ընտրել, ցանկանում եմ բոլոր ընտանիքներում այս ուրախությունը լինի։ Ծափարում ենք, ծափարում ենք Հովհաննիսյան ընտանիքի կողմից, խնդրեմ Արման ջան, քո օրհնանքը։ Շատ ապրես, մի հատ ծափարենք, ծափարենք արդեն պաշտոնապես մեր նորանշան զույգին, Գևորգ և Գեղեցկուհի քոյր զույգին, ասում ենք շնորհավոր, բարի բախտ, անսահման երջանկություն։ Ասեմ, էսի լավ հանդիսավար է այնտեղ, հենց չէ ձայնով հայտարարում է այսօր լավ։ Եղբայրս, ինչ կա, նորմալ ամեն ինչ։ Ամեն ինչ հիանալի է։ Հիմա ես իրանց տանգոն եմ հայտարարում, եղբայր։ Ջան, հայտարարի դու մեծ նկարի սիրո։ Անմեղ հայացքիդ նայել դժվար է, շուրթերդ անմեղ, քաղցր համբույրի համար է, քեզ հետ խոսել, դա մի կյանք է, դա մի կյանք է։ Անմեղ հայացքիդ նայել դժվար է, շուրթերդ անմեղ, քաղցր։ սեր համբույրի համար է, քեզ հետ խոսել, դա մի կյանք է, դա մի կյանք է։ Մեղմիկ հովի պես, դու քնքուշ ես, անուշ ես, այրող երազ ես, ոնց չսիրեմ քեզ, երազ ես դու ինձ համար սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս, երազ ես դու ինձ համար սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս։ Պարում ես, շողում ես, երազ ես, պարիր, պարիր, քնքուշ երազ, երազ։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Երկինքը կապույտ, քեզ հետ պարում է հիացած, աստղերը փայլում, լուսավորում է զարդարված, իսկ ես քո ջինջ բարի դեմքին սիրահարված։ Ես սիրտ չեմ անում, որ քեզ մի պահ մոտենամ, սիրտս այրվում է, ասա ինչպես դիմանամ, երազ ես դու ինձ համար սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս, երազ ես դու ինձ համար սիրելիս, աչքերիս մեջ դու ես դու իմ նազելիս։ Պարում ես, շողում ես, երազ ես, պարիր, պարիր, քնքուշ երազ, երազ։ Իրա կողմից ասեմ, թե ասեմ բանի կողմից, ծաղիկները Գևորգ Գոհար, Տիգրանի ընտանիքի կողմից, Սիրանուշի Մխիթարի կողմից նկարը, և իհարկե չենք մոռանում, որ ունենք էլի առիթ, 44 տարի միասին, հարսի տատիկն ու պապիկը 44 տարի առաջ այսօրը, ես գամ կանչեմ, որ սիրուն էլի կադրի մեջ, հա։ Տատիկ պապիկը, ախպերս, ուրեմն, Աստիկ Հրաչ, հա։ Հա։ Սենց։ Ձեր ծաղիկը դուք պահեք։ Ձեր ծաղիկը դուք պահեք ամուր ու գեղեցիկ։ Մի հատ ծաղիկ չեք նվիրում։ Հա, բայց ինչ եք տալի։ Սիրանուշի կողմից։ Չէ, Սիրանուշի չէ, էսի Նոյեմ Զարին յաքրոջ ամուսնության Հա, հա, հա։ Հազարավոր հետևորդներ ունեցող մեր սիրված յութուբերի։ Բարև ձեզ, հարգանքներս, այդ ծափերն էդ ինչ էր, հələ նորմալ ծափեր տվեք, գեղեցիկ, այսօր շատ լավ օր է։ Օ, բարև, հա։ Ուր են մեր այսօրվա թագավորն ու թագուհին, չեմ կարողանում նրանց տեսնել։ Օ, հարգելի մեր զույգ, ձեզ խնդրում ենք, որ գաք կենտրոնական պարահրապարակ, որովհետև հələ ագին ժամանակ ստեղ եք մնալու։ Ծափեր տանք մի հատ։ Այսօր Փեսայի կողմը լավ փորձություն ունի, ասեմ իմանաք, Փեսայի կողմ պատրաստվեք, հեսա պետք է ընես ծափեր տաք, որ հաղթեք հարսիկին, էլի, որտեվ գիտեմ հարսի կողմը շատ են, որովհետև մեր Գոհարիկ քույրիկը շատ սիրված է, շատ սիրված ու հարգված, դրա համար բոլոր բարեկամներն են եկել, դե հիմա թող հələ հարսիկի կողմը ծափեր տան։ Այ հիմա ուզում ենք Փեսայի կողմի ծափերը լսենք։ Շատ լավ, շատ լավ, այ եղավ։ Այ ես դրա համար Գևորգ ջան, ես շատ հպարտ եմ քո կողքին կանգնել, ախպերս քեզ էլ են շատ սիրում, ճիշտ է։ Խնդրես, ո՞ւմ խնդրես։ Բերել եմ տամ քեզ է ծաղիկները։ Տամ որ նվիրես, բարեկամ, նվիրես ու գրկես հարսիկին, եւ սերը թող թագավորի ձեր ստեղծվող օջախում, ամը չես ում գրկես, պաչիկամ ես։ Գրկի։ Քանի, քանի անգուն գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվել։ Քանի, քանի սիրո հուր է բոցավառել իմ մատուռը, երկնային քո պատկեր։ Բարեկամներ, այսօր շատ սուրբ ու կարևոր օր է, որովհետև մեր զույգը ի վերջո իրենց սերը որոշել են դարձնել լրիվ, շատ լուրջ են վերաբերվում եւ կամաց-կամաց գնում են ընտանիք կառուցելու ճիշտ ճանապարհով։ Եվ այդ առիթով բոլորդ ուրախացել, հավաքվել եք, բայց կան մարդիկ, որ չեն կարողացել գալ, դրա համար ես եմ եկել։ Գևորգ, քո կողքին եմ կանգնած, բայց քո բարեկամների կողմից չեմ եկել։ Եկել եմ մեր հարսիկի բարեկամների կողմից, որովհետև հենց սկզբից էլ ասեցի, նրան շատ են սիրում ու հարգում։ Ինձ ասել են, որ մի անգամ ինձ չասեմ ում կողմից է, ասել են, որ մի նախադասություն ասեմ, դրանից հետո նա կիմանա ում կողմից է։ Քո նկարը ով է իր դրամապանակի մեջ պահել միշտ, հա։ Տիգրան պապիկը իր ընտանիքի կողմից ջերմագին մաղթանքներ եւ օրհնանքներ է ուղարկել ձեզ։ Ճանաչում ես Տիգրան պապիկին։ Սիրում ես իրան։ Շատ լավ է, փեսան շատ լավ փեսա է, այնպես որ ձեզ լիքը սեր ու երջանկություն, իսկ հիմա ուզում եմ ձեզ մի նվեր հանձնել, որը Տիգրան պապիկի հետ կապ ունի, բայց Տիգրան պապիկը չի ուղարկել։ Ով ուղարկած կլինի։ Կարող է դու իմանաս, Գևորգ։ Դե լավ, գնամ հələ Գոհարին հարցնեմ։ Մորաքույրը, Սիրանուշ մորաքույրը իր ամուսնու հետ միասին գեղեցիկ մի նվեր է պատրաստել ձեզ համար։ Բացեք, տեսեք, կհավանեք, եթե դուռներ չգա, հետ կտանեմ։ Մեր այսօրվա զույգը որոշել են գաղտնի պահել նկարը։ Սերը թող միշտ թագավորի ձեր հոգիներում եւ ձեզ ամուր միասին պահի միշտ։ Բայց ես էլի գնում եմ, ես փեսային շատ եմ սիրում, դրա համար իր կողից տեղ չեմ երթում։ Դու այսօր գիտես էլի ինչ օր է։ Ինչպես թե ոչ։ Պետք է որ իմանաս, չէ՞ որ քո կեսի համար շատ կարևոր, ճակատագրական օր է եղել այս օրը։ Տատին, պապին լավ ես ճանաչում, հա։ Հրաշք պապիկը։ Չէ, ստե չի դե։ Ուրիշ տեղ, հա։ Բայց այսօր, ընկերներ, պետք է անպայման նշենք եւ շնորհավորանքներ հասցնենք մեր Գոհարի տատիկին եւ պապիկին 44 տարի միասին լինելու համար։ Տիկին Աստղիկ, Աստղիկ տատիկ, ո՞ւր ես։ Ծափեր տանք։ Ահա, եկավ ժպիտը դեմքին։ Նա շատ է ուրախացել։ Ախպեր, դու էլ որ ընտրել թե հարսիկը։ Իրար հետ։ Իրար հետ եք ընտրել, ասեմ, որ նա շատ տակտիշնի քայլեր արել։ Տատիկի ու պապիկի ամուսնության օրն է որոշել նշանվի, ինչ շատ գովելի է, սա արդեն երաշխիք է, որ ամուր ընտանիք եք կազմելու եւ լիքը երեխաներ, թոռներ եք ունենալու։ Այդ առիթով մեր տիկին Աստղիկի որդին ծաղիկներ կնվիրի մայրիկին։ Իմ հողն ու իմ ուժը դու Հենց նորից, նորից նորից գրկի։ Պայքարել առանց վախի ու առանց Շնորհավորանքներ։ Մի 44 տարի էլ հələ մինիմում իրար կողքին լինեք։ Իսկ այս ծաղիկները, որը հանձնվում է ձեզ, ձեր քույրիկի կողմից է։ Շնորհավոր, իհարկե, շնորհավոր։ Հիմա կասեք, ախր բոլորին ինչ որ բան ասավ, բացի մեր փեսա Անուշ աղբորից։ Ճիշտ ես, ճիշտ ես ասում։ Ես նվեր չեմ տվել հələ, բայց տալիս եմ։ Հələ նա ինչ ա գրած։ Հələ պտտիր։ Սեր ու երջանկություն ձեզ։ Գեղեցիկ զույգ, սիրված լինեք միշտ, սիրեք իրար եւ հարսանիքի օրը կբացեք այս կոնյակը, որ նորից բերեմ, էլի ախպեր, իմ գործերն էլ լավ են, հա։ Կլինի։ Դե ծափեր տվեք գեղեցիկ ու բարձր։ Ձեզ լավ օր, բարձր տրամադրություն։ Սամվել Գրիգորյան, ուր ես դու, բարեկամ։ Ես շնորհակալ եմ քեզանից եւ հիմա մեր զույգը չի նստում, որովհետեւ Սամվել Գրիգորյանը մի միտք ունի, իրականություն դարձնենք դարձրու։ Լավ, եկեք ծափարենք Ստեփան Մարգարյանի մեր կինոջ, շնորհակալություն։ Տեսնում Ստեփան ջան, Որ մեզ է տանում առաջ։ Դե, բարեկամներ, մեր հրագերը սենց միտքը, ես շարունակեմ, եկեք, դե, քանի որ մեր զույգը արդեն հրապարակում է։ Հե, ջան։ Բան ի՞նչ է։ Անունդ ի՞նչ է։ Էդգար։ Էդգարի հետ դու ունես կանալ YouTube, թե չունես։ Դե լավ, մի օր կունենաս, սիրուն սիմպատիչնի Անուշ աղբոր հետ, ասում ենք, լայք եք, բաժանորդագրվեք, մենք գիտենք, որ չեք բաժանորդագրվում, նայում եք մեր վիդեոները։ Չէ՞։ Ջան, աղբերս։ Աղբեր, ես նոր հայտնաբերել եմ մարդ, ով դե նկարի։ Ես նոր հայտնաբերել եմ մարդ, ով Դվինից եկել է Լեման։ Նա Դվինում է, միշտ լինում, բայց ասոր Լեմանում է։ Ես ինչ իմանամ ինչու է նա Դվինից դուրս եկել, բայց լավ առիթի համար է եկել, հա։ Մեր զույգին, մեր քրոջ աղջկանը մեր զույգին սեր ու երջանկություն։ Ինչ կասես, աղաս։ Նույնն է, պակաս բան չթողեց։ Ջան, աղբերս, լավ էլ տեղեր նստե, հետո սրտին մոտիկ տեղեր նստե։ Աղասն է Դվինի, աղբերս։ Աղաս ջան, դե մենք Դվինում կգամ։ Ուր է իմ որ աղբերն Ջան։ Աղբերս իմ է ենակ, ահա ուզում ես դուրս գաս։ Որ զատի թե սնդից կգաս կելնես։ Լուկի վրով կանցնես։ Աղբեր, ընդից չես կարա ելնել։ Վարդան, հիմա JCB-ն ենք հանում ճանապարհ։ Վարդան, JCB-ն հանելու համար պետք է էսից բացենք այդ անկցից։ Հիմա մենք բոլորս ուշի ուշով հետևում ենք, որ JCB-ն գա ու անցնի դուրս գա։ Լավ, արի, արի, լավ։ Հաղթահարում է մեր Անուշ աղբերը, բավականին բարդ է դուրս գալ այստեղից, բայց նա անպայման դուրս կգա։ Եվ դա նրա մոտ ստացվեց, ինչի առիթով ծափեր ենք տալիս։ Վարդան, արի գնանք, Վարդան։ Բարեկամներ, ահա, գեղեցիկ զույգ, բարի բախտ երջանկություն, իսկ մենք գնում ենք մեկ ուրիշ զույգի մոտ, որովհետև այսօր հայոց աշխարհում էլի զույգ ունենք ամուսնացող, հա, նշանվող, նշանի օր է այսօր, մարտի 26-ը նշանդրեքի օր է հայտարարված հայոց աշխարհում, իսկ մենք գնում ենք հաջորդ նշանդրեքի վայր։ Գնացինք Վարդան, JCB-ի հետևից։